Սկզբում, երբ որ Լուսեն նոր էր ծնվել, ես մտածում էի, որ պետք չի երեխային ընդհանրապես ցույց տալ, որ ոնց որ իր իրավունքներն են դա, ինքը կմեծանա, գուցե պարզի, որ ինքը չէր ուզում տեսնել եւ այլն։ Ինքը սիրում է ինչ-որ բաներ անել, երբ որ իրեն նկարում են։ Ու այդտեղից հասկացա, որ դրա մեջ, եթե դու իրեն ինչ-որ վատ կողմից ցույց չես տալի, խոցելի կողմից ցույց չես տալի, եթե ինքը ասեց, չէ, մի նկարի, ուրեմն դա օրենք է, վերջ, անջատվում է կամերան, էլի։ Իսկ ընտանիքի հետ կապված, ինձ թվում է, ընտանիքս այն եզակի ընտանիքներից է, որ բոլորը առաջին օրից support են արել իմ այդ գործունեությանը։ Ու անգամ այն պահերին, երբ որ ես չեմ հավատացել այդ ամենին, ու իսկապես այնքան հիասթափված եմ եղել, որ ասել եմ, ես վաղվանից էլ այս ամեն ինչով չեմ զբաղվելու, թողնելու եմ այս ամեն ինչ, բայց հաջորդ օրը եղել է սենց մի հատ բան բոլորի կողմից, որ չէ, դու իրավունք չունես սա թողնելու, որովհետև մենք տեսնում ենք, թե դու ինչքան ես սա սիրում, մենք տեսնում ենք, որ սա քո մոտ ստացվում է, եւ դրանից ելնելով դու ուղղակի չպիտի թողնես։